իրենք ունեն այդպիսի մի կազմակերպություն, որը զբաղվում է այդ հարցերով եւ պետք է կազմակերպեն ադրբեջանցիների վերադարձը դեպի, իրանց ասելով, Արևմտյան Ադրբեջան, այսինքն ըստ էության Հայաստանի տարածք։ Այնտեղ խոսում են մոտավորապես մի 300, 350 հազարի կարգի, տարբեր թվեր են ասում, բայց նվազագույնը 300 հազարի մասին են խոսում։ Հայկական կողմից քարը լռություն է, այնտեղ պետական մակարդակով դա իրականացնում են, հայկական կողմից քարը լռություն, ոչ ոք չի խոսում այն 500-ից, 500 հազարից ավել հայության մասին, Արցախը չի հաշված, որոնք ապրում էին Ադրբեջանի տարբեր մասերում, որոնք ուղղակի էթնիկ զտումների արդյունքում Ադրբեջանը լքել են։ Դե եթե դուք խոսում եք 300 հազարի մասին, հայկական կողմը պիտի խոսի 500 հազարի մասին, չէ՞։ Երբ որ այդ փաստը դնեք, նրանք ուղղակի կլռեն։ Իսկ եթե դուք չեք խոսում այդ մասին, լռում եք, նշանակում է համաձայնվում եք այն մտքի հետ, որը արտահայտում է այս հարևան երկրի ղեկավարը։